Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, սկսում ենք կառավարության 2022 թվականի մարտի 17-ի հերթական նիստի աշխատանքները եւ օրակարգի նախագիծը ձեզ մոտ է, օրակարգի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են կողմ օրակարգի հաստատմանը, դեմ չունենք, օրակարգը հաստատված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ, համեցեք բանկերով։ Հարգելի պարոն վարչապետ, 16-րդ հարցում ունենք տեխնիկական շտկում անելու, եթե թույլ տաք, շտկում անենք, նոր ստորագրում ներկայացնենք։ Շատ լավ, այլ, չունենք այլ դիտարկումներ, ըստ այդմ քվեարկության է դրվում չզեկուցվող հարցերի փաթեթը, ովքեր են կողմ փաթեթի ընդունմանը, դեմ չունենք, փաթեթը ընդունված է, քննարկում ենք զեկուցվող հարցերը Հայաստանի Հանրապետության 2022 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում եւ փոփոխություններ կատարելու եւ Հայաստանի Հանրապետության ոստիկանությանը գումար հատկացնելու մասին հարցը զեկուցող ոստիկանության պետ Վահե Ղազարյան, խնդրեմ պարոն Ղազարյան։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, օրակարգի 17-րդ ներկայացված նախագծով առաջարկում է վերաբաշխում փոփոխություններ կատարել Հայաստանի Հանրապետության 2022 թվականի պետական բյուջեում եւ փոփոխություններ եւ լրացումներ կառավարության 2021 թվականի դեկտեմբերի 23-ի թիվ 21-21 այն որոշման մեջ նախագծով նախատեսվող ծախսերի գծով ՀՀ ոստիկանության ընթացիկ տարվա բյուջեով միջոցների հատկացված չեն, քանի որ բյուջետային քննարկումների ժամանակ արկա պահանջարկը ամբողջությամբ հստակեցված չի եղել։ Նախագծով նախատեսվում է ՀՀ ոստիկանության հատկացումներին ավելացնել 2,35,100,000 դրամ, մասնավորապես 289,900,000 դրամ Լոռի և Շիրակի մարզերում նոր ձևավորվող պարեկային ծառայության 140 պարեկային ավտոմոբիլի ձեռմերման նպատակով, 67,200,000 դրամ Լոռի և Շիրակի մարզերում նոր ձևավորվող պարեկային ծառայության պարեկային ավտոմոբիլների կահավորման նպատակով, 1,670,100,000 դրամ վարչական սարքավորումների ձեռմերման նպատակով։ Միաժամանակ նախագծի ընդունման դեպքում պայմանագրում կատարվելու է տրանսպորտային միջոցների մատակարարման վերջնաժամկետի փոփոխություն 2022 թվականի մարտի 1-ի փոխարեն սահմանելով համաձայնագրի ուժի մեջ մտնելու օրվանից 20 օր հետո։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, պարոն Ղազարյան, հարգելի գործընկերներ, ապրիլ ամսվա ընթացքում կգործարկվի պարեկային ոստիկանության ծառայությունը Շիրակի եւ Լոռու մարզերում եւ այս որոշումը ըստ էության այդ գործընթացի բարեփոխման ֆինանսական հատվածը ապահովելու մասին է։ Ես ուզում եմ ընդգծել, որ սա իսկապես մեզ համար շատ կարեւոր նշանակություն ունեցող բարեփոխում է, գիտեք արդեն, որ հուլիսից գործում է Երևանում, մայրաքաղաքում պարեկային ոստիկանությունը և պետք է արձանագրել, որ պարեկային ոստիկանության գործունեության արդյունքները գոհացուցիչ են և ես ուզում եմ ընդգծել, որ մի քանի անգամ առիթ եմ ունեցել ասելու, որ Հայաստանի արտաքին դիմագծի ամենակարևոր բրենդը, եթե կարելի այդպես ասել, ժողովրդավարությունն է և մենք ըստ էության ձևավորում ենք ժողովրդավարական չափանիշներին համապատասխանող ոստիկանություն։ Իհարկե այս գործընթացը առանց թերությունների չի անցնում և առանց բարդությունների չի անցնում և նույնիսկ երբ որ հուլիսին պիտի նախատեսվածի նման գործարկվեր Երևանում, մայրաքաղաքում պարեկային ոստիկանությունը, մեծ հարց էր, թե արդյոք այդ որոշումը կայացնենք, թե ոչ, որովհետև տեխնիկական բազմաթիվ հարցեր կան, որոնք այդ պահի դրությամբ լուծված չէին, բայց մենք ես հիմա հետադարձ շատ ուրախ եմ, որ մենք այդ որոշումը կայացրեցինք, որովհետև իսկապես սկսած ամենատարբեր տեխնիկական թերություններից, բայց մեծ հաշվով ակնհայտ է, որ այս բարեփոխումը իրեն արդարացնում է։ Մենք Շիրակի և Լոռվա մարզուի հետ կապված էլ
անթերի չէ, կան որոշակի տեխնիկական բարդություններ, բայց մենք վստահենք, որ ապրիլին կգործարկենք Շիրակի և լորու մարզում պարեկային ոստիկանությունը, բայց պատմությունը սրանով չի ավարտվում, հաջորդ փուլով պարեկային ոստիկանություն ներդրվի Տավուշի, Կոտայքի, Գեղարքունիքի և Արագածոտնի մարզերում։ Եվ հիմա արդեն ոստիկանության կողմից տարածվել է հայտարարություն հավակնորդների մրցույթ, այսինքն ընդունելություն հայտարարելու վերաբերյալ, և պետք է ասել, որ ի տարբերություն առաջին մրցույթի, արդեն հետագա մրցույթներին մենք ունենում ենք ռեալ մրցակցություն հավակնորդների մեջ, մեկ տեղի համար արդեն մի քանի հավակնորդներ կան, և ես հիմա ուզում եմ հետևյալը արձանագրել, նաև այս ամբիոնի չնայած ոստիկանությունը տեղեկատվությունը տարածում է, բայց ես նաև շատ կարևոր եմ համարում, որ իսկապես տեղեկատվությունը բոլոր հնարավոր շահառուներին հասանելի լինի, դա ինչ տեղեկատվություն է, առաջինը, որ պարեկային ոստիկանությանում ծառայության անցնելու համար պարտադիր չէ նախկինում ոստիկանությունում աշխատած լինել, այսինքն ցանկացած ոք, ընդ որում դրան ավելացնեմ, որ պարտադիր չէ նաև բարձրագույն կրթություն ունենալը, որովհետև մինչև պարեկային ոստիկան, բայց մենք կրթական հատված ամենևին չենք թերագնահատում, մարդիկ ընդունվում են, դասընթացներ են անցնում, որակավորման քննություն են հանձնում, և այդ որակավորման քննությունը հանձնելուց հետո անցնում են աշխատանքի, և որ կարևոր է, հետագայում էլ նրանք, մենք այդ մեխանիզմները մշակել ենք և կշարունակենք մշակել, պարեկային ոստիկանությունում ծառայական առաջ խաղացում ունենալու համար, նույնպես էլի ոստիկանական ակադեմիայում իրենք նորից վերապատրաստում կանցնենք, այսինքն այս առաջին և վերջին քայլը չէ տարումով, մարդկանց առաջ կարիերայի որոշակի հնարավորություն է բացվում։ Բայց ես հիմա ուզում եմ ուրիշ բանի վրա մեր ուշադրությունը հրավիրել, արդեն ասցինք, որ ոստիկանությունում ծառայողների համար չէ միայն մրցույթը, ցանկացած ոք, ով ունի միջնակարգ կրթություն, կարող է այդ հավակնությունը ցուցաբերել։ Բայց ես հիմա ուզում եմ այլ խնդրի վրա մեր ուշադրությունը հրավիրել, և հիմա, քանի որ ընդունելությունը Տավուշի, Կոտայքի, Գեղարքունիքի և Արագածոտնի մարզում է, ես ուզում եմ կոչ անել, որպեսզի կանայք նույնպես ակտիվորեն մասնակցեն այս գործընթացին, որովհետև իհարկե մենք և Երևանում, և Շիրակ և լորվա մարզերում ունենք կին պարեկներ, բայց մենք կարծում ենք, որ պոտենցիալը շատ ավելի մեծ է, և ես ուզում եմ կոչ անել, որ կանայք Տավուշի, Կոտայքի, Գեղարքունիքի, Արագածոտնի մարզերից այս փուլում, հաջորդ փուլերում մենք մյուս մարզներն ենք ունենալու, այսինքն ամբողջ հանրապետությունում է լինելու, ակտիվություն ցուցաբերեն, և սա շատ կարևոր է, մենք ընդհանրապես բոլոր ոլորտներում ենք ես կոչ անում, բայց հատկապես հիմա կոնկրետ պարեկային ոստիկանությունում ես ցանկացա, որ մենք ուշադրություն հրավիրենք այս հնարավորությունների վրա, կրկնում ենք ցանկացած ոք կարող է դիմել պարեկային ոստիկանությունում ծառայության անցնելու համար, դրա համար պարտադիր չէ ունենալ բարձրագույն կրթություն, այլ պետք է կրթություն ստանալ 5 ամիսա, չէ՞ տևում մեր 5 ամսյա դասընթացներ են տեղի ունենում, որի արդյունքներով քննություն է հանձնում սովորողը, ընդ որում այդ ընթացքում վճարվում է սովորողներին նվազագույն աշխատավարձի չափով ներողություն աշխատավարձ, իսկ աշխատանքի անցնելու պարագայում արդեն բավականին ծանրակշիռ աշխատավարձ են ստանում 350 000-ից սկսած, և կանայք տղամարդիկ հավասարապես կարող են դիմել այս աշխատանքին հավակնելու համար, և ես ուզում եմ հատուկ կոչով դիմել, որ կանայք ավելի ակտիվ լինեն։ Այսքանը լրացնելու համեցեք,
Շնորհակալություն, պարոն վարչապետ, շատ կարևորում եմ, որ այս կոչը հատկապես կանանց ներգրավման մասին հնչում է ձեր կողմից, և նաև ուզում եմ առիթ օգտագործել ասելու, որոշակի փորձով կիսվելու, որ եթե օրինակ հարցազրույցների, ընդունելության հարցազրույցների ընթացքում Երևանում, մենք նաև այս հարցը, հա, կանանց հետ համատեղ ծառայելու կարգախմբում հարցը տալիս էինք ընդունվողներին, դիմորդներին, և որոշակի թերահավատություն կար, բայց պիտի ասեմ, որ Երևանում ծառայության ընթացքում և ծառայության արդյունքները մշտադիտարկելիս, մեր ծառայողները միանշանակ շատ ավելի բարձր են գնահատել այն կարգախմբերի աշխատանքը ու նաև նույն իրենք ծառայողները, որտեղ ներգրաված են եղել կանանց հետ, մասնավորապես կանանց ներկայացվածությունը շատ ավելի օգնել է ըստ իրենց հաղորդակցությունը բնակիչների, նաև հանրության հետ իրականացնելու ու նաև ծայրահեղ լարված իրավիճակները դեեսկալացնելու համար, ու նաև կարևորում եմ մեզ առումով շեշտել, որ պետական քաղաքականության մեջ և ընդունելության գործընթացում կառավարությունը նախատեսել է քվոտա կանանց մասնակցության համար, որ որի շրջանակներում կանայք կունենան շատ ավելի մեծ հնարավորություններ։ Ասեմ նաև, որ մարդու իրավունքների պաշտպանի գործունեության ընթացքում, այս ընթացքում մեր հանդիպումների, քննարկումների հատկապես կանանց հետ, մենք շեշտադրումը տանում ենք մեզ հետ նաև մարզեր, որովհետև շատ կարևոր է, որ կանայք տեղում մարզերում կարողանան արդյունավետորեն ներգրավել անվտանգային հարցերին, իրավակարգի ապահովման ու ընդհանրապես հասարակական կյանքում ունենան կարևոր դերակատարություն։ Շնորհակալություն։ Այո, շնորհակալ եմ Տիկին Գրիգորյան, շատ կարևոր դիտարկումներ են, և հույս ունենք, որ այն, ինչ որ մենք հիմա խոսում ենք, գործնական կյանքում կիրականացվի։ Իհարկե, կանանց ավելի շատ ոստիկանության արտաքին ծառայության մեջ ներգրավելու և ընդհանրապես ոստիկանության մեջ ծառայության մեջ ներգրավելու առաջին փորձը չէ, այդպիսի պրակտիկա նախկինում էլ եղել է, և նաև մենք պետք է իսկապես խրախուսենք դա, որտև հատկապես մարզերում պատկերացրեք կին ոստիկանների, պարեկների ծառայությունը ինչպիսի զգոնացնող դերակատարում կունենա ընդհանրապես, այսինքն դա միջավայրի պատկերացումների էական փոփոխություն է, և թույլ տվեք ասել օրինականության մասին պատկերացումների էական փոփոխություն է, որովհետև եթե մենք խոսում ենք առավել ևս ժողովրդավարական հասարակարգերի մասին, օրինականությունը ընդհանրապես իր կերպարով և իմիջով ոչ այնքան հարկադրանքի, որքան հանրային պայմանավորվածության և քաղաքացիական պայմանագրի արտահայտություն է, և այդ առումով այս նրբությունները կարևոր են, այլ չեմ ասում, որ մենք ուզում ենք, որ մեր հանրությունը, մեր քաղաքացիները իսկապես լիարժեք պետական կառավարման և հանրության կյանքի կազմակերպման լիարժեք ներգրավվածություն ունենան։ Ինչը պետք է խոստովանել, հեշտ չի, որովհետև շատ դեպքերում թվում է թե մեր կառավարությունը, օրինակ այդ առումով իհարկե շատ մեծ ցանկություն ունի այդպիսի լուծումների գնալ, բայց պետք է արձանագրել, որ դա միշտ չի, որ հնարավոր լինում, նաև մեր հարգելի կանայք պետք է բավարար չափով ակտիվություն ցուցաբերեն, և այդ ձգտումը և այդ հայտը իրենց կողմից նույնպես պետք է լինի։ Խնդրեմ, այլ հարցեր, դիտարկումներ չկան, պարոն Ղազարյան, մենք աշխատանքային հանդիպումների ընթացքում քննարկել ենք, որ ապրիլի ընթացքում, այսօր կոնկրետ ամսաթիվ չենք ասում, բայց ապրիլ ամսին մենք Շիրակի և Լոռու մարզում կունենանք բարեկային ոստիկանություն։ Ճիշտ այնպես, պարոն Ղազարյան։ Շատ լավ, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 19-ը, Հայաստանի Հանրապետության բյուջետային համակարգի մասին օրենքում փոփոխություն և լրացում կատարելու և կից օրենքներում Հայաստանի Հանրապետության օրենքների նախագծերին հավանություն տալու մասին հարցազեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոյանը, համեցեք, պարոն Սանոյան։
Շնորհակալություն, Մեծարգո Վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության բյուջետային համակարգի մասին օրենքում փոփոխություն և լրացումներ կատարելու մասին, տեղական ինքնակառավարման մասին օրենքում փոփոխություններ լրացումներ կատարելու մասին և Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքներում փոփոխություններ կատարելու մասին ՀՀ օրենքների նախագծերը։ Օրենսդրական նախաձեռնության նպատակը համայնքների համար միջնաժամկետ ծախսային ծրագրերի կազման գործընթացի օրենսդրական կարգավորումն է, որը հնարավորություն կստեղծի համայնքի համար միջնաժամկետ ժամկետում կառավարելու համայնքի ֆինանսական ռեսուրսները, որն էլ հիմք կհանդիսանա համայնքի բյուջեի նախագծի մշակման աշխատանքների համար։ Օրենսդրական փաթեթով նախատեսվում է, որպեսզի համայնքի ավականին մինչև ընթացիկ տարվա հոկտեմբերի 10-ը հաստատի համայնքի միջնաժամկետ ծախսային ծրագիրը առաջիկա 3 տարիների համար, այն հրապարակի և ներկայացնի մարզպետին։ Ընդ որում միջնաժամկետ ծախսային ծրագրի կազման համար հիմք է հանդիսանում համայնքի զարգացման հնգամյա ծրագիրը։ Օրենսդրական փաթեթին զուգահեռ ֆինանսների նախարարության կողմից, քանի որ սա առաջին անգամ է, մշակվում է ուղեցույց, մեթոդական ուղեցույց ցուցումների, որպեսզի մեր համայնքների գործընկերները կարողանան այդ ուղեցույցով կազմեն իրենց միջնաժամկետ ծախսային ծրագրերը։ Ինչ կտա այս փոփոխությունները, սա նշեցի, որ առաջերտին համայնքներին հնարավորություն կտա ճիշտ կառավարել իրենց ֆինանսական միջոցները, կարողանալ ճիշտ կազմակերպել և սուբվենցիոն հայտերին դիմելու, այսինքն տեսնել իրենք ինչ հնարավորություն են, ինչ ծրագրեր կարող են անել, և ոչ միայն սուբվենցիոն ծրագրերը, այլ ընդհանրապես ինչ ֆինանսական հնարավորություններ ունեն, քանի որ սա բխում է իրենց հնգամյա ծրագրից, ենթադրում է, որ իրենք հնգամյա ծրագրերին պետք է շատ ավելի ուշադիր ու լուրջ մոտենան, այդ հնգամյա ծրագրերը ճիշտ կազմեն, որից էլ բխեցնեն այս երամյա ՄԺԾ-ն։ Մյուս կողմից մենք արդեն կհենվենք այս կարգավորումների վրա, սուբվենցիոն կարգը կփոխենք և ոչ թե փետրվար մարտ ամսին սուբվենցիոն հայտեր կընդունենք, այլ կարող ենք ավելի շուտ ենթադրենք սեպտեմբեր ամսից ընդունել, որով գործընթացը մի քանի ամիս առաջ կբերենք։ Այս ամբողջ գործընթացը նորից պետք է նշեմ, որ բխում է հենց խոշորացման գործընթացից, որովհետև համայնքներում հիմա կարողություններ կա, համապատասխան ֆինանսական բաժիններ կա, որոնք իզորու են այս ծրագիրը առաջ տանելու, և ես նշեցի հոկտեմբերի 10 առաջի տարին է, անցումային է, և նաև սպասում ենք ֆինանսների նախարարության գործընկերների աջակցությանը, որ ուղեցույցը կազմեն, մեթոդները տան, ենթադրվում է հաջորդ տարիներին կարող ենք ժամկետը ավելի առաջ բերել։ Շնորհակալություն, խնդրում եմ հաստատ։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Սանոսյան, սա կարևոր որոշում է, այսինքն կարևոր փոփոխություն է, և ընդհանրապես հանրային ֆինանսների կառավարումը, ամենամեծ մարտահրավերից արդյունավետ կառավարումը ամենամեծ մարտահրավերներից մեկն է ցանկացած երկրում, առավել ևս մեզ մոտ, և մենք հիմա մանավանդ այս որոշումը կարևոր ենք համարում այն տրամաբանությամբ, որ արդեն հանրահայտ փաստ է, որ կառավարություն և տեղական ինքնակառավարման մարմիններ համագործակցության և ներդրումների, համատեղ ներդրումների որոշակի համակարգ է ստեղծվել, և այդ առումով կարևոր է, որպեսզի տեղական ինքնակառավարման մարմինների ֆինանսների կառավարման տրամաբանությունը որոշակիորեն փորձենք որոշակի կապի մեջ դնել և հնարավորինս սինխրոնացնել կառավարության հետ, և այդ առումով ես ուզում եմ հիշեցնել, որ մենք այս փոփոխությունից հետո էլ պիտի գործնականում այնպես անենք, որպեսզի համայնքների բյուջեները մինչև տարեվերջ ընդունված լինեն, որպեսզի մենք չնայած միջնաժամկետ ծախսերի ծրագրով, եթե այս կարգավորումը անենք, արդեն որոշակի պարզություն կմտնի, բայց մյուս կողմից նաև պետք է հասնենք նրան, որպեսզի համայնքները կառավարության նման մինչև տարեվերջ ընդունեն և ունենան ընդունված բյուջե, որպեսզի ֆինանսական տարին մեկնարկի և կապիտալ ներդրումների ցիկլը մեկնարկի ավելի վաղ, որ մենք ընդհանրապես ժամանակի կորուստ չունենանք։ Ինչից են բխում այս պրոբլեմները, որովհետև նախորդ տարիներին մենք նկատեցինք, որ օրինակ սուբվենցիոն ծրագրերի
հաստատման կամ իրականացման առումով մենք այն պրոբլեմն ենք ունենում, որ այդ վարչարարական ցիկլը շինարարության սեզոնի մի մեծ հատված ըստեյության դուրս է թողում։ Իհարկե հիմա մենք այնքան մեծ ծավալի ծրագրեր ունենք, որ փոխանցվում է հաջորդ տարի և հիմա այդ պրոբլեմը այդքան սուր չէ, բայց ամեն դեպքում մեր ընկալումն էնա, որ ծրագրերը պետք է հաստատված լինեն շինարարության ընդ որում մարզերում կլիմայական պայմանները տարբեր են և շինարարության սեզոնի մեկնարկի հենց առաջին օրը, որ օրը հնարավոր է կապիտալ ներդրումները սկսել, հենց այդ օրն էլ պետք է սկսի, որպեսզի մենք շինարարության ժամկետ բաց չթողնենք։ Մենք այնպես էր ստացվում, որ մենք հունիսին, հուլիսին նոր ծրագրերը երբեմն մայիս, հունիս, հուլիս հաստատում ենք, միջև մրցույթ են անում շինարարությունը սկսում են, գալիս է սեպտեմբեր ամիս, որտեղ մեկ ամսից, երկու ամսից արդեն շինարարության սեզոնը ավարտվում է և ծրագիրը փոխանցվում է հաջորդ տարի։ Եվ արդյունավետ է, որ մենք սա արդեն մարտի, փետրվարի վերջի դրությամբ փորձենք ծրագրերը հաստատած լինեն, որպեսզի մարտ-ապրիլ ամսից արդեն շինարարական սեզոնը նորմալ, ինչպես տրամաբանական է, սկսի։ Ես ուզում եմ ասել, որ հանրային ներդրումների առումով մենք այլ մի որոշում կայացված արդեն սկսել ենք իրագործել, մի քանի օր առաջ աշշաբաթ տեղի ունեցավ հանրային ներդրումային կոմիտեի առաջին նիստը, հարգելի գործընկերներ, և այդ նիստը հետևյալի մասին է, երբ որ այդ կոմիտեի անդամ են վարչապետը, փոխվարչապետերը, ֆինանսների նախարարը, էկոնոմիկայի նախարարը, վարչապետի աշխատակազմի ղեկավարը, էությունը հետևյալն է, 250 միլիոն դրամը գերազանցող կապիտալ ծախսերը քննարկվում են այդ կոմիտեում և որոշվում են առաջնահերթություններ, որովհետև ամեն տարի պետական բյուջեով կան որոշակի նախարարությունները ընդունում են, առաջարկում են ծրագրեր և պետք է այդ ծրագրերի քննարկման և դրանց վերաբերյալ որոշումների կայացման ավելի ինստիտուցիոնալ համակարգ ունենալ։ Եվ սա նաև ինչի համար եմ ասում, ուզում եմ նաև բոլոր ներկաների ուշադրությունը հրավիրել այս փաստի վրա, որ բոլոր ծրագրերը, որոնք 250 միլիոնը գերազանցում են, նախ պիտի ներկայացվեն էկոնոմիկայի նախարարություն, որտեղ արդեն նախնական քննարկում է տեղի ունենում, որից հետո հարցը մտնում է հանրային ներդրումների կոմիտե և կոմիտեում կայացվում են որոշումներ։ Նախորդ նիստի ընթացքում մենք քննարկել ենք 4 նախագիծ և 4 նախագծին էլ հետագա ընթացքն ենք որոշել, ու շատ կարևոր է, որ այդ քննարկումը ես պիտի ասեմ, որ բավականին գոհացուցիչ էր, որովհետև բազմաթիվ ինստիտուցիոնալ հարցեր այդ ընթացքում վերհանվում են, բարձացվում են, լուծումներ տրվում են և տրվում են նաև համապատասխան հանձնարարականներ։ Այնպես որ այս թեման առավել կարևոր է սահմանափակ ռեսուրսներ ունեցող երկրներում, որտեղ պիտի փորձենք միջոցները ծախսել մաքսիմալ արդյունավետ, մաքսիմալ ժամանակին և ես ուզում եմ կրկին ընդգծել ժամանակի գործոնը։ Մենք երբեմն, ոչ թե երբեմն, մենք ժամանակը որպես, ժամանակը գումարային արտահայտությամբ հաշվելու բան չունենք, մեթոդ չունենք, բայց ի վերջո ամենաթանկ բանը ժամանակն է և երբեմն պետք է որոշումները, ոչ թե երբեմն, միշտ էլ պետք է որոշումները ճիշտ ժամանակին կայացնել, ներդրումը ճիշտ ժամանակին անել, որպեսզի դա ցանկալի արդյունքը ունենա։ Խնդրեմ այլ դիտարկումներ, մտքեր, հարցեր, համեցեք բանկերը։ Ճիշտ է, չի վերաբերվում հենց նախագծին, բայց վերաբերվում է հանրային ներդրումների կոմիտեին։ Իհարկե մենք գործընթացը դեռ նոր ենք սկսել, բայց անհրաժեշտություն կա, որպեսզի բոլոր նախարարությունները, ովքեր կապիտալ ծախսեր են անում, ընդլայն են համագործակցությունը մեզ հետ, որպեսզի մենք կարողանանք, ինչպես պատշաճն է, ձևավորել այդ նախագծերը և այնպեսի տեսքով ներկայացնել ներդրումային կոմիտեին, որպեսզի դրանք դրական եզրակացություն ստանան, ու բնականաբար ծավալները աճելու զուգընթաց մենք անպայման կթվայնացնենք պրոցեսը, որպեսզի կարողանանք
այդպիսի նախագծերի բազմությունը արդյունավետ կառավարել, եւ այստեղ շատ կարևոր է, որ մենք հետագա փուլերը եւս սկսենք ընդգրկել, այսինքն իրականացման, իրագործման փուլերը ներգրավենք այս հանրային ներդրումների կառավարման ընդհանուր պրոցեսի մեջ, որպեսզի ոչ միայն հաստատման պրոցեսը մենք կարողանանք բարեհաջող կերպով անցնել, այլ նաև իրագործման եւ հետո իրագործումից հետո էլ գնահատման, որպեսզի մենք հասկանանք մեր արած աշխատանքը իրական տվեց այն արդյունքը, որը մենք սկզբում կանխատեսել էինք, թե ոչ։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, այստեղ գաղափարը շատ գործնական գաղափար կա, իմաստը նրա մեջ է, որ մենք հիմա ձգտում ենք նրան, որ միջնաժամկետ ծախսերի ծրագրում և պետական բյուջեում ընդգրկվեն միայն այնպիսի ծրագրեր, որոնք հանրային ներդրումների կոմիտեով անցել են և հաստատվել են։ Եվ մենք այս տարի արդեն պիտի այդ սկզբունքով աշխատենք, այնպես որ նախարարություններին, գերատեսչություններին խնդրում եմ այս հանգամանքը հաշվի առնել և պատշաճ ժամանակներում ներկայացնել, որպեսզի մենք բյուջեի քննարկման, սա նշանակում է, որ գործնականում մենք բյուջեի քննարկումը այսօրվանից ենք սկսում, ինչը մեր վաղուցվա խնդիրներից է, որ մենք չթողնենք ամեն ինչ վերջին պահին, կամ երբ որ բանավեճեր տեղի ունենան ֆինանսների նախարարության և մյուս նախարարությունների միջև, թե որ ներդրում հանրային ներդրում, որ կապիտալ ծախսն պետք է այս տարի ֆինանսավորել, որը մյուս տարի, այդ բոլոր հարցերը կոմիտեում արդեն կքննարկվեն, բյուջեի ընդունման ժամանակ արդեն բանավեճեր, ես հույս ունեմ, որ չեմ ուզում ես գլխից ասել, որ այս տարի չենք հասցնի այդ աշխատանքը անել, բայց իմ կոչը և խնդրանքը բոլորի տային է, որ մաքսիմալ անել, որպեսզի այս տարի մենք մաքսիմալ շատ ծրագրեր անցկացնենք հանրային ներդրումների կոմիտեով։ Տիկին Ավանեսյան, բանն էիք ասելու, հա՞, համեցեք։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, մեկ հարցի վրա եմ ուզում ուշադրություն հրավիրել։ Մենք ըստ էության հանրային ներդրումների տնտեսական արդյունավետությունը գնահատելու միջոցով փորձում ենք գնահատել նաև այն ծրագրերի արդյունքների նպատակահարմարությունը, որոնք իրենց մեջ ներառում են այդ ներդրումային բաղադրիչը, և սա մեր բյուջետային գործընթացի ողջ տրամաբանության ներքո է։ Կարևոր է, որ մենք այդ կետից սկսելով, որովհետև մենք ճանապարհ ենք անցնում, փորձում ենք մեր ընթացիկ բոլոր որոշումներում կարևորել տնտեսական արդյունավետության հարցը, պետք է տարածենք առաջիկայում այս մոտեցումը նաև առհասարակ բյուջետային ծրագրերի նկատմամբ, ոչ միայն ներդրումային բաղադրիչներ պարունակող ծրագրերի նկատմամբ, և մեր բյուջետային քննարկումները տեղափոխենք հենց այդ հարթություն։ Մենք այսօր էլ ունենք բազմաթիվ կարգավորումներ, որոնք պահանջում են, որ այդ ծրագրերը, որոնք որևէ բյուջետային գործընթացի շրջանակում լինեն, սոցիալական, կրթական ոլորտներին վերաբերող, ներկայացում են քննարկման և հաստատման, իրենց հիմքում ունենան հենց արդյունքային նպատակադրումները։ Եվ պարոն վարչապետ, ես շատ ուրախ եմ, որ մենք առաջին քննարկման ժամանակ սահուն անցում կատարեցինք նաև այդ հարթություն, որովհետև մենք չէինք քննարկում միայն որևէ սարքավորում ձեռք բերելը նպատակահարմար է, թե չէ, կամ միայն դրա տնտեսական արդյունավետությունը, որքանով է բարձր մյուսների հետ համեմատության մեջ, այլև մենք լայնացնում ենք այդ քննարկումը, և ինչպես դուք նշեցիք, քննարկում ենք այն ռեֆորմի նպատակահարմարությունը և ընթացքը, որի իրականացման նպատակով մենք այդ կապիտալ ծախսերի բաղադրիչը բերել ենք քննարկման։ Շնորհակալ եմ։ Հա, պարոն Խաչատրյան, շնորհակալ եմ, որովհետև մի շատ կարևոր նրբության դուք անդրադարձաք, որովհետև ինչու՞ է էությունը։ Էությունը նրանում է, որ որոշակի բանաձևերով կոմիտեն ստանում է գնահատական այս կամ այն հանրային ներդրման, ընդ որում մի քանի չափանիշներով է գնահատվում, այդ թվում ծախս արդյունավետության առումով, այդ թվում տնտեսական հնարավոր էֆեկտի առումով, որպեսզի մենք որևէ հանրային ներդրման մասին որոշում կայացնելիս մենք իմանանք, և այս ռեյտինգներով գնահատելիս մենք հասկանանք, թե առաջնային կերպով որ ծրագրերը ֆինանսավորենք, որոնք հանրային կյանքում իրոք շատ կոնկրետ ազդեցություն ունենան և բարելավեն հանրային կյանքը, և այս առումով իսկապես մեխանիզմը դեռ չենք կարող ասել, որ դեռ մի նիստ է տեղի ունեցել, և իհարկե, բայց առաջին արդեն տպավորությունն են այնպիսին է, որ մենք գնում ենք ճիշտ ճանապարհով։ Համեցեք, մանկերը։ Պարոն վարչապետ, ես ունեմ ընդգծել, որ սա իսկապես, այս գործընթացը իսկապես խոշոր ռեֆորմ է,
մեզ երբեմն ասում են, որ մենք ռեֆորմներ չենք անում, բայց սա շատ խոշոր ռեֆորմ է եւ իր արդյունքում մենք հանրային ներդրումների արդյունավետությունը կտրուկ բարձրացնում ենք։ Հետո ասում, որ մենք ռեֆորմներ չենք անում։ Լավ, որ անդրադարձակ այդ թեմային, այսօրվա մեր նիստի երկու թեմաները հենց ամենախոշոր ռեֆորմների մասին են։ Այդ չէ, դեռ քննարկած նկատի ունեմ, դեռ ինչքան կքննարկենք, որ ռեֆորմներից խոսացիք, ես ուզում եմ բոլորիս հիշեցնեմ, որ Երևանից ուժի մեջ է մտել հանրային սննդի օբյեկտներում ծխելու արգելքի վերաբերյալ որոշումը, որը կարևորագույն ռեֆորմ է, եւ ես ուզում եմ ընդգծել, որ այս բոլոր ռեֆորմները իրենք չունեն մի ուղղություն։ Մասնավորապես դրանք եւ քաղաքակրթական են, դրանք եւ առողջապահական են, դրանք եւ կառավարչական են, այնպես որ սա շատ կարեւոր ուղղություն է եւ հույս ունեմ, որ մենք այս ճանապարհը կշարունակենք, որովհետեւ ես օրինակ հիմա հետեւում եմ, թե ինչ արձագանքներ կան մեր առաջկայում սպասվելից մեկ այլ ռեֆորմի մասին, որը վերաբերվում է հանրային սննդի օբյեկտներում աղի օգտագործման չափանիշի մասին, դա հիմնականում հումորի թեմա է դառնում, ինչի, որովհետև մենք չգիտենք, չենք գնահատել, այսինքն գիտենք արդեն, բայց ցավոք սրտի ոչ բոլորը գիտեն, թե ասենք աղի գեր օգտագործումը հետագայում ինչ ազդեցություն է ունենում մեր հանրային առողջության վրա։ Եվ երբ որ այդ թվում ծխելու չափանիշով, աղի օգտագործման չափանիշով մենք բոլոր ստանդարտները կրկնակի եռակի գերազանցում ենք, հետո մենք կանգնում ենք առողջապահական խնդրի առաջ։ Հետո պարզվում է, որ մեր պետական բյուջեն ինչքան գումարա ծախսում, եւ ցավոք սրտի ծախսերով մենք չենք կարողանում մեր երկրի քաղաքացիների բոլոր առողջապահական խնդիրները հոգանք։ Մենք կարծես քաղաքականություն ենք վարում, մարդկանց անընդհատ մղում ենք, խթանում ենք, որպեսզի նրանք հնարավորին շատ հիվանդություն ձեռք բերեն, որ հետո մտածենք, որ ոնց այդ բուժենք, ոչ, մեր ռազմավարություններից բխում է, որ առողջ ապրելակերպը պետք է լինի մեր ռազմավարական մոտեցումը, եւ մենք գնալու ենք այս ճանապարով, եւ սա շատ կարեւոր ճանապարհ է, հեշտ ճանապարհ չի, եւ գնալու ենք այս ճանապարով, եւ ուզում եմ ընդգծել, որ դրանք բոլորը պետքա բխեն կոնկրետ ռազմավարություններից, եւ մեր ընդունած ռազմավարությունները պետքա հետեւականորեն շարունակենք։ Այն ինչ մենք անում ենք կրթության ոլորտում, հիմա հաջորդ հարցնել դրան է վերաբերվում եւ մնացած բոլոր ոլորտներում։ Ցավոք միշտ չի, որ հաջողում ենք, բայց պետքա գնալ առաջ։ Ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է։ Քննարկվում է հարց համար 23-ը Հայաստանի Հանրապետության 2022 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում կատարելու եւ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությանը գումար հատկացնելու մասին հարցը։ Զեկուցող կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Վահրամ Դումանյան, ասեմ, որ սա եւս մեր կարևորագույն բարեփոխումներից մեկի արդեն գործնական փուլի իրագործման մասին է։ Համեցեք, պարոն Դումանյան։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացվող հարցը հերթական ռեֆորմներից մեկն է, կարելի է դիտարկել այդ շարքում, եւ շատ կարեւոր որոշում ենք առաջարկում ընդունել, կապված նախադպրոցական եւ դպրոցական կրթության կազմակերպման հետ։ Ներկայացված նախագծով առաջարկում է կառավարության պահոստային ֆոնդից կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությանը հատկացնել 67.125.000 դրամ գումար։ Վերնշյալ գումարից 60 միլիոն 60 հազար դրամը
նախատեսվում է հատկացնել կապան խոշորացված համայնքի գյուղական բնակավայրերից կրթական որակյալ ծառայությունների հասանելիության ապահովման նպատակով ընտրված 13 բնակավայրերում կրթահամալիրների ստեղծման, նախագծանախահաշվային փաստաթղթերի մշակման և փորձաքննության ծառայությունների ձեռբերման համար։ Այդ բնակավայրերն են Աճանան, Օխտար, Արծվանիկ, Եղանուշ, Սյունիկ, Եղեկ, Ծավ, Ճակատեն։ Նշված բնակավայրերում կկատարվեն կրթահամալիրների վերակառուցում։ Հաջորդ, ներքին հանդ, Շիկահող բնակավայրերում կկառուցվեն կրթահամալիրներ։ Հաջորդ, Վերին Խոտանան, Դավիթ Բեկ, Եղվարդ բնակավայրերում կկառուցվեն մոդուլային շենքեր։ Այս բնակավայրերում նախատեսում է ունենալ արդիական, շենքային և գույքային պայմաններ, համապատասխան լաբորատորիաներով, մարզադահլիճներով, այլ անհրաժեշտ պայմաններով, որտեղ կկազմակերպվեն նախադպրոցական, դպրոցական, ինչպես նաև լրացուցիչ կրթական ծրագրեր, օրինակ արհեստագործական, ըստ համայնքների կարիքների։ Այդ արդիական պայմանները կծառայեն նաև որպես բնակավայրի մշակութային, սպորտային, ժամանցային միջավայր, դառնալով համայնքային ժամանակակից կենտրոններ։ Կրթահամալիրներից 7-ը կծառայեն նաև շրջակա բնակավայրերի երեխաների համար, որի նպատակով կգործարկվեն 8 երթուղիներ, հատուկ այդ նպատակով գնվող տրանսպորտային միջոցներով և ուղեկցորդներով։ Նշեմ նաև, որ այս ծրագրի աշխատանքների կազմակերպման նպատակով նախարարության ներկայացուցիչները Հայաստանի Մանուկներ հիմնադրամի և այլ գործընկերների հետ վերջերս այց են կատարել Սյունիքի մարզ, որի շրջանակներում ի հայտ են բերվել վատ վիճակում գտնվող, ինչպես նաև ընդլայման կարիք ունեցող և քաղաքային բնակավայրերում տեղակայված 3 դպրոցներ, որոնք ներառվել են 300 դպրոցների ցանկում անհրաժեշտ հիմնանորոգման աշխատանքների համար։ Այդ դպրոցներն են Սիսիանի թիվ 1 հիմնական դպրոցը, Կապանի թիվ 9 ավագ դպրոցը և Գորիսի թիվ 4 ավագ դպրոցը։ Ի դեպ նշեմ, որ Կապան խոշորացված համայնքում քննարկում է նաև Հայաստանի Մանուկներ հիմնադրամի աջակցության հնարավորությունը, մասնավորապես կրթական նոր մոդելի կիրառության նպատակով Կապանի գյուղական բնակավայրերից մեկում Smart կենտրոնի կառուցման համար։ Ավելացնեմ նաև, որ արդեն իսկ աշխատանքները իրականացվել Սյունիքի մնացած 7 խոշորացված համայնքներում նույն ծրագրի իրականացման համար և առաջիկայում դա նույնպես կներկայացնենք ձեր քննարկմանը։ Ներկայացված նախագծով նախատեսվում է նաև 7,065,000 դրամ գումար հատկացնել Կոտայքի մարզի Չարենցավան համայնքի ճանապարհաշինարարներ արձանի տարածքի լուսավորության համակարգի տեղադրման համար։ Ինչպես գիտեք, նախորդ տարի ավելի քան 175 միլիոն դրամ էր հատկացվել ճանապարհաշինարարներ արձանի վերականգնման համար։ Վարչապետի հանձնարարականով գիշերային ժամերին արձանի լուսավորության բացակայության պայմանավորված շտապ միջոցներ ենք ձեռքարել և այս 7 միլիոն դրամը կուղվի արձանի լուսավորության համակարգի համար, ինչը նաև շատ կարևոր է արձանի պահպանման և անվտանգության համար։ Այնտեղ իհարկե նաև ոստիկանության մեր գործընկերները պիտի մեզ աջակցեն, այնպես որ այդ արձանը կլուսավորվի շատ շուտով։ Խնդրում եմ հաստատել ներկայացված նախագիծը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Դումանյան, առաջին հատվածով, հարգելի գործընկերներ, ինչ վերաբերում է Սյունիքի
կրթական միջավայրի կազմակերպմանը, մենք արդեն անցնում ենք նախագծման փուլին և այս միջոցները տրամադրվում են նախագծման համար և սա էլ մի խնդիր է, որ շատ երկար ժամանակ Հայաստանի Հանրապետությունում գոյություն ունի և հարցը կրթության հասանելիության մասին է։ Գիտեք, ամենատարբեր ժամանակներում ամենատարբեր լուծումներ են առաջարկվել, սկսվել է դպրոցների օպտիմալացման ծրագիրը, այլ ծրագրեր են իրականացվել, հետո թևակոխել ենք ֆինանսավորման բանաձևի փնտրտուքի փուլ, աշակերտի մեկ աշակերտի հաշվով ֆինանսավորման համակարգ, բայց այնուամենայնիվ մենք կարծում ենք, որ գտել ենք մի մոդել, որով իսկապես կարողանելու ենք կրթության հասանելիությունը նույնիսկ ամենահեռավոր բնակավայրերում ապահովելու համար։ Եվ այստեղ խոսք է գնում կոնկրետ շենքերի, կրթական շենքերի կառուցումը նախագծում մեկնարկելու մասին, բայց ես ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել, որ այստեղ եթե մենք հիշում եք, կառավարության նիստում քննարկել են կրթահամալիրների մոդելը, երբ որ մենք տրանսպորտային միջոցներ պիտի հատկացնենք երեխաներին, բերեն հասցնեն կրթահամալիր, հետո տուն տանեն ետ, սա կոմպլեքս ծրագիր է, որովհետև այո, շենքային ենթակառուցվածքները շատ կարևոր են, կրթական բովանդակության հարցը մենք կամ լուծել ենք, կամ լուծում ենք, բայց զուգահեռ պարոն Սանոսյան և պարոն Մաթեոսյան, եթե մենք այս բոլոր ենթակառուցվածք իրար հետ կապող նորմալ ճանապարհներ չունենանք, ոչ թե նորմալ, այլ լավ ճանապարհներ չունենանք, այս ծրագիրը չի իրագործվի։ Այսինքն սա միայն կրթական ծրագիր չէ, ենթակառուցվածքային ծրագիր է, և այս առումով է շատ կարևոր է, որ Սյունիքում մենք ճանապարհաշինական լայն ծրագիր ենք իրականացնում, բայց ես ուզում եմ, պարոն Դումանյանը խոսեց արդեն, ընդգծեց, մենք պիլոտային հատված այսպես նախնական սկսել ենք Կապանից, հետո այս նույն ծրագիրը, նույն ծրագրի նմանությամբ իրականացնում ենք Սյունիքի մյուս խոշորացված համայնքներում, որից հետո Հանրապետության բոլոր մարզերում այս մոդելը պիտի կիրառենք։ Նպատակը հետևյալն է և մեր նախընտրական խոստմամբ, որ չպիտի լինի երեխա, որ ամենայն դեպս մենք 85% երեխաների ներգրավվածությունն ենք արձանագրել, որ մանկապարտեզ գնալու հնարավորություն չունենա, և էլի վերադառնալով կանանց ներգրավվածության խնդրին, ես ուզում եմ ասել, որ սա էլ միայն երեխայի կրթության հարցը չի լուծում, լուծում է նաև կանանց երիտասարդ մայրերի տնտեսական հարային կյանքում ներգրավելու հնարավորությունը, որ երեխաները մանկապարտեզում կրթություն ստանան, մայրիկները հնարավորություն ունենան աշխատել իրենց ընտանիքի և երկրի բարեկեցության համար։ Եվ այս շատ կարևոր է, որ մենք այս բոլոր ռազմավարական ծրագրերը արձանագրենք, որ դա մի գերատեսչության տիրույթում չէ, և սրանք պետք է մենք վերաբերվենք որպես համալիր պետական ծրագրեր։ Եվ հաջորդ խնդիրը, որի վրա ես ուզում եմ ուշադրություն դարձնել, տեսեք, մենք կոնյունկտուրան անընդհատ փոխվում է, տնտեսական իրավիճակը անընդհատ փոխվում է, ես ուզում եմ ասել, որ սրանք կոնկրետ այս կրթության ոլորտում մեր նախանշած ծրագրերն են, որոնք պիտի իրականացվեն անկախ ամեն ինչից։ Այսինքն այս սրանք ծրագրեր են, որոնք մենք չունենք ոչ մի ընտրություն և տարբերակ, որ մենք հետո ինչ-ինչ պատճառաբանություններով ասենք, որ մենք դա չենք իրագործել, և սա շատ կարևոր արձանագրում է, սա կատարյալ, բացարձակ առաջնահերթություն է կրթության ոլորտում մեր նախանշած ծրագրերի իրականացումը, մանավանդ որ մենք հիմա ըստ էության շատ կարևոր մի փուլ ենք թևակոխում, երբ պլանավորման փուլը ավարտել ենք, ինչը պետք է խոստովանել, որ հեշտ չէ, որովհետև կարևորը պատկերացնել, թե խնդիր ինչպես լուծել, և հիմա ասնում ենք իրագործման փուլին, և հետևաբար այդ իրագործումը պետք է անել մաքսիմալ արագ և որակով։ Երկրորդ մասում ես ուզում եմ էլի անդրադառնալ հետևյալին, որովհետև էլի եմ ուզում հրապարակային անդրադառնալ, որովհետև երբ որ
մի քանի անգամ տարբեր առիթներով այս թեմաներով քննարկումներ ենք ունենում, բայց գործնականում տեսնում ենք, որ այդ քննարկումները իրականության մեջ այլ կերպ են արտահայտվում։ Դուք խոսեցիք հավերժության ժապավեն կամ ճանապարհաշինարարներ արձանի մասին, որը նախ սկսենք նրանից, որ երրորդ հանրապետության պատմության ընթացքում մի քանի անգամ թալանվել է որպես պղնձի ջարդում։ Մենք պայմանավորվում ենք, որ այդպիսի իրավիճակ մենք այլևս պետքա չունենանք, և ոստիկանությունը դրա համար կրում է առաջնային պատասխանատվություն։ Բայց տեսեք, մենք 175 միլիոն դրամ հատկացրել ենք, որը կամ նախագիծ ենք իրականացրել, բայց երբ որ մենք որևէ, երբ որ դպրոցի կամ բժշկական կենտրոնի մասին խոսում ենք, ասում ենք, երբ որ մենք ասում ենք, որ կառուցում ենք, հիմնանորոգում ենք, ուրեմն դա նշանակում է, որ մենք ամեն ինչ պետք է անենք, սկսած գույքից, գրիչից, աթոռից, պետք է ամեն ինչ լինի նոր, նորովի, և նույնը վերաբերվում է նաև այս ծրագրերին, որովհետև երբ որ հիմա մենք տեսնում ենք, այո, արձանը վերականգնված է, բայց արձանը առանձին վերցրած ինչ-որ մետաղի բան չկամ մետաղի կամ ոչ մետաղի կոմպոզիցիա չի, ինքը միջավայր է, չէ, այնուամենայնիվ։ Եվ ես վերջերս պարոն Ղուլարյանի հետ ենք, և պարոն Մաթևոսյանի հետ ենք քննարկում ունեցել, ինչը նկատի ունենք, երբ որ տեսեք, մենք պետական ծրագրեր ենք անում, օրինակ բնակարանաշինության, հետո երբ որ ուզում ենք հաշվետվությունը, ասում ենք տների շինարարության, հաշվետվությունը ուզում ենք նկարներով մենք ցույց ենք տալիս, տեսնում ենք, որ այո, իրոք տունը կա, իրոք պատրաստ է և ներսը, և պատեր արտաքին, բայց տեսնում ենք միջավայր չկա, ուղղակի ամայի մի տեղում մի հատ սենց ուղղակի տուն է, բայց մարդիկ երեխաներ, մարդիկ պետք ապրեն, չէ, այդտեղ, որովհետև միջավայրը ամենակարևոր բանն է, ենթադրենք, ասենք, տուն կառուցեցինք, այդ տունը ոչ բակ ունի, ոչ մի միջավայր չկա, նույնը վերաբերվում է մեր մյուս նախագծերին, եկեք հերթական անգամ պայմանավորվենք, որ երբ որ մենք ասում ենք, ի վերջո արձանը այդ տեղա և գիշերը և ցերեկը, չէ, պետք է այս բաները նախագծվեն, և ընդ որում դա կառավարությունում պիտի չարվի, դա արդեն իրականացնողները պիտի իրականացնեն, որովհետև գեղագիտության մասնագետները իրենք են, իրենք պետք է այդ միջավայրը ձևավորեն։ Մեր մեծագույն պրոբլեմը, որը մեզ ամեն քայլափոխի խոչընդոտում է, այդ կիսակատարության կուլտուրան է, կիսակատարության։ Երբ որ մենք կառուցում ենք, հետո ևս 20 տարի շուշաբանդը, բալկոնը այս առաջ տանենք, այն առաջ տանենք, և վերջում ստանում ենք տձև մի բան, որ նպատակին չի ծառայել, դրա համար միջդեռ 7 անգամ չափիր մեկ կտրիր ասացվածքը, մեր կարծում եմ ուրիշ ժողովուրդներ էլ են ունեն, բայց բոլորը ունեն, բայց մենք էլ մեր ազգայինն ենք համարում, բայց մենք սովորաբար ցավոք սրտի միշտ չի, որ 7 անգամ ենք չափում և ճիշտ չափանիշներով, այնպես որ եկեք պայմանավորվենք, որ որևէ նախագիծ անելիս մենք իրենք չենք նայում, որ այո, կար տուն, տանիքը, տունը, պատուհանները կա, բայց դա չի, երբ որ մենք ասում ենք դպրոց, առաջին հերթին միջավայր ենք նկատի ունենում, չէ, մենք ինչ ենք 4 տարի, ինչ կա քննարկելու հետ, քան թվում է, թե ինչ կա քննարկելու, կարելի է 4 տարի քննարկել դպրոցի կառուցման մոդելի հարց, այո, որովհետև դպրոց շենք չի միայն, դպրոցը բովանդակություն է, դպրոցը ուսուցիչ է, դպրոցը աշակերտա, որը այդ դպրոցից գտնվում է, ենթադրենք 15 կիլոմետր հեռավորության վրա, դպրոցը միջավայր է, դպրոցը մարզասրահ է, որովհետև առանց այս ամբողջությամբ ինքը կիսակատար ինչ-որ մի բան է, և հետևաբար եկեք որևէ բան անելիս անենք լավագույնը, եկեք երկու նախագիծ քիչ անենք, բայց այն ինչ-որ մենք անում ենք, անենք կատարյալ, այդ կիսակատարության ռեժիմից դուրս գանք, որտեղ մենք այսօր ամեն ինչ հետ կիսակատարության այդ ռեժիմի հետ ենք բախվում, երբ որ մենք ամեն ինչի այսպես ասած բաները, ֆասադները ունենք, դուրը բացում ենք ներս մտնում, տենում ենք ներսում ոչ մի բան չկա, և հետևաբար ասենք ինձ համար կներեք, երևի
լավ էլ չի ինձ համար մեծ զարմանք էր, ասենք երեկոյան ժամին ասնենք, դեռ մենք այդ արձանը չկա։ Ասենք պետությունը փող ա ծախսել, բայց այդ արձանը աշխատում ա կոնկրետ ժամերի, երբ որ եղանակից կախված, երբ որ լույս կլինի, բայց ոնց կարելի ա սենց բան անել։ Եվ էլ չեմ հասկանում, անցնում ենք, տենում ենք բանը, հետևը կներեք արտահայտության զաբոռ ա քաշած, բայց տենց բան ոնց են անում։ Ու դրա համար մենք փող ենք տվել, ֆինանսավորել ենք, չէ՞։ Մինչդեռ ես բառացի ասել էի, որ պետք ա նաև այնտեղ բաներ այդ արահետ լինի, որ մարդիկ մոտենան, նկարվեն և այլն, և այլն, միջավայր լինի, ոստիկանության հետ մի քանի անգամ խոսել ենք։ Ես նկատի ունեմ, մեկիկ մենք ամեն ինչ ցանկացած կապիտալ ներդրում կամ որևէ ներդրում, որ անում ենք, մենք պետք է հասկանանք, որ մենք միջավայր ենք ուզում ձևավորել, որտեվ առանձին վերցրած ոչ մի բան գոյություն չունի, կամ առանձին վերցրած որևէ բան, երբ որ գոյություն ունի, ինքը որևէ քամուց ուղղակի փլուզվում է։ Այդ փոխկապակցվածությունները շատ կարևոր են ամեն ինչի, հանրային կյանքի փոխկապակցվածությունը ամեն ինչի մեջ։ Եվ մենք նաև փոխվարչապետի հետ այս թեմայով խոսել ենք, եկեք ուղղակի արձանագրենք, որ առանձին դեպքերի մասին պետքա չխոսենք, և սա յուրաքանչյուր ոլորտի, այո, մրցութային հանձնաժողովի տեխնիկական պայմանների շատ կարևոր բաղադրիչը, եկեք հաղթահարենք ի վերջո կիսակատարությունը։ Մտքեր, դիտարկումներ, համեցեք մասնակցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, բյուջեով ճանապարհաշինությանը հատկացված 46 միլիարդից այս պահի նախնական տվյալներով մոտ 20 միլիարդը ծախսվելու է Սյունիքում, ինչը կարծում եմ պատկերը հստակ ասում է։ Մյուս բանը, որ զեկուցվող հարցում պահոստային ֆոնդից գումար կար Սյունիքին հիմնականում, ուզում եմ ասել, որ չզեկուցվող 31-րդ հարցով 200 միլիոն դրամ հատկացրեցինք նորից Սյունիքի նմանատիպ կամ այլ խնդիրների լուծման համար։ Շատ լավ, դա չի նշանակում, որ այլ տեղերում մենք արդեն ասացի, որ կոնկրետ կրթական ծրագիրը մենք սկսեցինք Սյունիքից, որովհետև մեր գնահատմամբ հարցը ամենասուրը այնտեղ էր դրված, և մենք իհարկե պիտի շարունակենք սա, և պարոն Սանոսյան, ուզում եմ ուշադրություն հրավիրել հետևյալի վրա, որ տրանսպորտային բաղադրիչը մեր այս կրթական բարեփոխման շատ կարևոր հատվածն է։ Այսինքն մենք չպիտի ունենանք աշակերտի տնից կրթահամալիր տանող որևէ վատ ճանապարհ, և դա մեր փորձ ցույց է տալիս, որ լուծելի խնդիր է, այդտեղ ոչ մի գերբնական բան անելու անհրաժեշտություն չկա։ Հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարցը համար մեկը, Շիրակի Միքայել Նալբանդյանի անվան պետական համալսարան հիմնադրամի ռեկտորի ընտրության արդյունքները հաստատելու մասին, զեկուցող կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Վահրամ Դումանյան։ Խնդրեմ, պարոն Դումանյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, Սույն թվականի փետրվարի 19-ին Շիրակի պետական համալսարանում տեղի էր ունեցել ռեկտորի սամանված կարգով հայտարարված եղել մրցույթ, և տեղի էր ունեցել ռեկտորի ընտրություն, և ընտրվել է պարոն Երվանդ Սերոփյանը, ով 2018 թվականից սկզբից պարտականություններ կատարող, այնուհետև ժամանակավոր պաշտոնակատար կարգավիճակով ղեկավարել է բուհը, մինչ այս երկու անգամ մրցույթ հայտարարվել է 19 թվականին, մրցույթը չի կայացել ռեկտորի ընտրության, բայց վերջին մրցույթը 22 թվականի փետրվարի 19-ին կայացել է, և 12 կողմ 7 դեմ ձայներով ընտրվել է պարոն Սերոփյանը, առաջարկում եմ հաստատել ընտրության արդյունքները։ Շնորհակալ եմ, պարոն Դումանյան, պարոն Սերոփյանը ներկա է, խնդրեմ, պարոն Սերոփյան։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ես պարզապես ուզում եմ նախ շնորհակալություն հայտնել հոգաբարձուների խորհրդին և նշել, որ ես և իմ շուրջ ձևավորված թիմը, ինչպես նաև պրոֆեսոր հետազոտական անձնակազմը, միտված ենք առաջնահերթ լուծելու կրթության որակի խնդիրը,
եւ այդ ասպեկտում նաեւ մեծացնել փունկրտության հարցերում հետազոտական բաղադրիչի, ինչպես նաև գործնական պարամունքների քանակը, դա շատ կարևոր եմ համարում, որտեղ այսօր մեր ուսանողները պիտի նշել, որ ունեն բավականին լավ գիտելիքներ, բայց հմտությունների եւ կարողությունների տեսակետից մի փոքր գոհացուցիչ չեն արդյունքները զուտ պայմանավորված գործնական պարամունքների քանակով։ Իհարկե, այս ասպեկտով ցանկանում եմ նշել, որ շատ կարևոր եւս մեկ բաղադրիչ աչքաթող չի արվելու, ավելի լինելու ուշադրության կենտրոնում խոսքը մոտ 500 աշխատակիցների սոցիալական խնդիրների հարցերին միշտ անդրադառնալու պահանջը։ Երևի այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ ենք, պարոն Սերոփյան, հարգելի գործընկերներ, հարցեր ունեք։ Չկան հարցեր, ըստ այդմ քվեարկության է դրվում հարցը, ովքեր են կողմ Երևան Սերոժայի Սերոփյանին հաստատել Երևան Սերոժայի Սերոփյանի ընտրությունը որպես Շիրակի Միքայել Նալբանդյանի անվան պետական համալսարանի ռեկտոր։ Կողմ դեմ չունենք, որոշումը ընդունված է, պարոն Սերոփյան, հաջողություններ ենք մաղթում ձեզ եւ համալսարանի ողջ կոլեկտիվին եւ ուսանողներին։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, արդեն երկրորդ կամ երրորդ նիստն է, որ մենք վերջին երկու տարվա ընթացքում կառավարության նիստ ենք անում, հիմնականում առանց դիմակների, եւ դա կախված է նրա հետ, որ բարեբախտաբար կորոնավիրուսային հիվանդության վիճակը այսօր Հայաստանի Հանրապետությունում բավականին բարվոք է։ Մենք դեռ 3 շաբաթ առաջ նկատել էինք անկման միտումը նոր դեպքերի եւ վերլուծույթ կանխատեսել էինք, որ մենք նվազող թվեր ենք ունենալու, բայց ես ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել հետևյալի վրա. Եթե մենք պատվաստման գործընթացը պատշաճ ձևով չկազմակերպենք, X պահի ստիպված ենք լինելու վերադառնալ դիմակային, եւ եթե Աստված մի արածե ավելի վատ ընթացք ունենա, ավելի խիստ ռեժիմների։ Այնպես որ իմ կոչը խնդրանքն է և մեզ բոլորիս և հանրությանը, որպեսզի պատվաստումները պատշաճ ձևով շարունակվեն և այն մակարդակը պատվաստումների, որ մենք այսօր ունենք, գոհացուցիչ չէ, պետք է հստակ արձանագրել և պետք է մենք ունենանք լիարժեք պատվաստում հանուն մեր հանրային առողջապահության, հանուն տնտեսության և վերջո դա անվտանգության հարց է։ Մենք կորոնավիրուսից մոտ 9000 զոհ ենք ունեցել, այսինքն շուրջ 9000, չի հասել թիվը փառք Աստծո 9000-ի, բայց ամենօրյա մահվան դեպքերը դեռ մեր մոտ